Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Երեք լրատվական միջոցներից տեղեկացա, որ տեղի է ունեցել Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության բարձրագույն ժողովներ, որտեղ մասնավորապես անդրադարձ է կատարվել հայ առաքելական եկեղեցուն եւ Հայաստանի Հանրապետության ընդհանրապես։ Մենք չենք ժխտում, որ իրականացվող բարեփոխումների ընթացքում ի հայտ են գալիս որոշակի բացեր եւ թերացումներ։ Բնական է, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը պետք է փորձեն հասարակության մեջ եղած դժգոհությունները գեներացնելով հասնել իշխանափոխության։ Նմանատիպ վերջին դրսևորումներից մեկն էլ հոգևորական Բագրատ Գալստանյանի կողմից կազմակերպված շարժումն էր։ Չեմ ուզում խորանալ, թե ինչ ուժեր են կանգնած այդ հոգևորականի թիկունքում, բայց ինձ մոտ հարց է առաջանում. կարելի է արդյոք հոգևոր գործունեությունը համատեղել քաղաքականության հետ, արդյոք ազնիվ է զբաղվել քաղաքականությամբ, պահպանելով հոգևորականի բարձր կարգավիճակը, այն դեպքում, երբ հոգևոր դասը հսկայական անելիք ունի հայ առաքելական եկեղեցուների բարձրացման գործում, մասնավորապես աղանդավորական երևույթների դեմ պայքարելու իմաստով։ Ըստ էության եկեղեցին անջատ է պետությունից, եթե Գալստանյանը եւ շատ հոգևոր դասի ներկայացուցիչներ գտնում են, որ ավելի օգտակար կլինեն պետությանը, քաղաքականությամբ զբաղվելով, ապա պետք է հրաժարվեն հոգևորականի իրենց կարգավիճակից։ Երբ խոսում են ազգի միասնականության մասին, առնվազն ինձ մոտ հարց է առաջանում. Գալստանյանը եւ հոգևոր դասը չեն քննարկել երբևէ երկու կաթողիկոսությունների միավորման հարցը։ Եթե սովետական միության ժամանակաշրջանում երկու կաթողիկոսությունների գոյության իմաստը հասկանալի էր, ապա այժմ գոնե ինձ համար տարակուսելի է։